Հայրենիք են թողավել, հայրենիք մասին խոսում ենք։ Հայրենիք շաղանա։ Մարդիկ անասուն կարում չեն պահեն, էնի չեն կարում, գյուղում ապրեն, ինչ ան, որ հողը տվել են, էս յանին մրուք են կանած, է յանի թուրքերը։ Մենք այդ հողը կարում չենք վարեք, մնաք նա ինչ անեք։ Ես դա խնածախից եմ, նայես թողել եմ դուս եկե ես եմ։ Ընտանիքով։ Հա, բա ինչ, մինակ մնամ նե ինչ, ամեն օր կրակում են էլի։ Ժամը արդեն գյուդում են ժողովուրդը, քում եմ կեմ եմ էլի, տես չի վեր։ Ես դե ամսի երկու հետ երեք հետ քյում եմ էլի։ Հնարավոր չի դա ապագա լինի, որովհետև լրիվ դուս է եկա, մի քանի թոշակ առնում եմ մացա։ Դրա ապագան վերնա։ Պիտի փախչեք գնաք, սաղ տարակ Երևան տեսանք, վերջում հովատեր կանում։ Այնքան փախստականը եկալ է Ղարաբաղից հովատեր կանում, նույն բանն է էլի։ Քինալու են ամեն մարդ իրան հետի մի փոր հաց ա ուտելու պրծավ էլի։ Ասել է խնածախ գալու եմ, չի եկել։ Չի ներկայացել, մի հետ կա որ իր աչքով տեսնա ինչ ձև են ապրում ժողովուրդ։ Էմ է, նե, դե ապրելի տեղ չի էլի, դրա համար է ոչ մինի հետաքրքրում չի։ Չինի այդ մի սունիկ այդ խնածախ գյուղն է չինի, Խոզնավարը չինի։ Իրանց ինչին ա փոխվում, իրանց փողերն ա հետաքրքրում, մնաց մարդկությանը հետի ոչ մի բան, լեպան չկա։ Լրիվ այդ գործին են էլ։ Որովհետև վերխում մարդ չկա, այդ է։ Տարբերությունը դա է։ Մարդ չկա։ Այնքան աշխարհազոր խի է հանել։ Աշխատավարձի դերդա սաղ դուս է եկա։ Դե դուս է եկա տենց ա էլի։ Լոխ դուս ենք եմ քյունում էլի։ Մինչև Ալիևը էս ճանապարհն էլ չի երունում։ Էս սրանից պիտի իրանց օգուտ չինի։ Պիտի սաղա մի կոպեկ ղարկեն, ոչ որ էս Քաջարանի կոմբինատն էլ են տալու իրան։ Հեսա կտեսնաս։ Մենք տի չէ, կռևը քյունում է, բայց դե միշտ է լինելու է, էլի։ Դուք միջանցքը նկատի ունեք։ Հա, բա ինչ։ Էդի որ տուան սա ով ապրելու, ոչ մեկ։ Սա ապրում են ինչ անեն։ Շկի կրալու չեն կան Երևան։ Մերոնք ոչ մեկը չի կրալու կան Երևան։ Պիտի փախնեք հակ իրան։ Տարակ իրանաց վերջ տարիներին։